Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրը։ Ապրիլի 24 Արևմտյան Հայաստանը մինչև Արցախ պայքարի հիշողությունը, Լիոնում մայիսի 8-ի արարողության ու մասնակցալ Արևմտյան Հայաստանը պատվիրակությունը, Արևմտյան Հայաստանը խորհրդանում պետականության կարևոր քննարկումն է։ Western Armenia շաբաթաթերթին 123-րդ համանadus եկալ Ամերիկայի ամենաքյոհի հայկական եկեղեցի մանակյամ հիմնադիրների ժառանգներին։ ԴՆԹ-ն համապատասխանալ չի Ազատ Գևորգյանի աղմկահարույց հայտարարությունը, հայկական ասեղնագործությունը հիշողության կենթանի լեզու, Նեմեսիսը մշակույթում արժանապատվության ետրնալի ուղերձը։ Ապրիլի 24-ը հայերին հետի համցեղասպանության զոհերի հիշատակի օրը համել հիշողության, արդարության ու ազգային շարունակականության խորհրդանիշը։ Հայրս աղաշխարում ոգեկոչում 1915 թվականի ցեղասպանության զոհերին միաժամանակ պահպանել իրենց լեզու, մշակույթն ու ինքնությունը։ Շատերին հետի հիշողությունը կապված է Արևմտյան Հայաստանակորուստների Արցախահարցի պատմական արդարության պահանջին հետ։ Ավելի քան 1 դար անց ապրիլի 24-ը շարունակում է միավորել ՍՔ պահանջատիրությունն ագոյատեման կամքը։ Լիոնում մայիսի 8-ի հիշատակի արարողություններին մասնակցան Արևմտյան Հայաստանը պատվիրակությունն անակասը։ Տետ-տոր զբոսայգում մի քանի 100 մարդ հարգանքի տուր կամատուցալ երկրորդ համաշխարհային պատերազմի զոհերին։ Այս տարվա միջոցառումը նվիրված է նաև Ֆրանսիայի ազգային նավատորմի 400-ամյակին։ Հատուկ հիշատակվել է Անիտա Կոնտին ծնված Կարագոչյան, վերը իլել է Ֆրանսիայի նավատորմում, ծառայեց առաջին կին ու մասնակցել երկրորդ համաշխարհային պատերազմի գործողություններին։ Արարողությանը մասնակցան Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, փոխնախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը։ Միջոցառումը պրծալ է հիշատակի կղզում ծաղկեպսակների զետեղման պատերազմում զոհված զինվորների հիշատակին։ Մայիսի 6-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովի 17-րդ նիստը վերանցկացվել է առցանց ձևաչափով։ Նիստին մասնակցան ընտրված 53 падգամավորներն 17 նիստին վաղտը նախ ընթերցվել ու հաստատվել է նախորդ նիստի արձանագրությունը, հետո միաձայն ընդունվել է օրակարգը։ Ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանն իր ելույթում անդրադարձել է մայիս ամսվա ընթացքում նշվող կարևոր պատմական ու պետական օրերին, ընդգծել է վեր մայիսը առանձնահատուկ նշանակություն ունի Արևմտյան Հայաստան Հանրապետության պետականության պատմության մեջին։ Ինքը հատկապես կարևորալ է մայիսի 24 Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովի ստեղծման օրը վերը խորհրդանշման պետական կառավարման ու ժողովրդավարական ներկայացության ձևավորման կարևոր փուլը։ Նիստին վաղ ամփոփվել է մայիսի 9-ի անցկացված Zoom հանդիպումը, վերի շրջանակում քննարկվել սահմանադրության ստեղծման պատմական ուղին, պետականության գաղափարախոսությունը, ազգային միասնության կարևորությունը։ Western Armenia շաբաթաթերթի 123-րդ համանadus եկալ շաբաթաթերթի շապիկին պատկերված են հայկական գինի, խաղողի ողկույզներ ու հայկական եկեղեցական ճարտարապետությունը խորհրդանշող տեսարան, ընդգծելով հայկական գինու հազարամյա պատմությունն ու իրան կարևոր տեղը ազգային ինքնության մեջին։ Պարբերականը շարունակում է անդրադառնալ հայկական պատմամշակութային արժեքներին, ազգային հիշողության պահպանմանն, Արևմտյան Հայաստան ժառանգությանը վերաբերող թեմաներին։ Թեզը համարը ներառում է մշակութային, պատմական ու հասարակական հոդվածներ, վերողված են հայկական ինքնության պահպանմանն, սփյուռքահայ համայնքների կապերի ամրապնդմանը։ Western Armenia շաբաթաթերթը շարունակում է գործունեությունը որպես ազգային մշակութային ու տեղեկատվական հարթակ, միավորելով աշխարհի տարբեր երկրներում բնակվող հայ ընթերցողներին։ Ամերիկայի ամենաքյոհին հայկական եկեղեցին մեր փրկչի հայկական եկեղեցին պատրաստվում է նշել իրեն հիմնադրման 135-ամյակը ու այդ առիթով կոչանում հիմնադիր ընտանիքների ժառանգներին վերականգնել իրենց արմատները ու մասնակցել հոբելյանական միջոցառումներին։ Եկեղեցին օծվել է 1891 թվականին Մասաչուսեթս նահանգի Worcester քաղաքում բնակություն հաստատած հայ ներգաղթյալների կողմից։ Իրանք Ամերիկային ելալ եկած թեզը հնարավորություն է որոնելի նպատակով ու հիմնականում գործունեացել քաղաքի մետաղալարերի գործարաններում։ Այդ տարիներին հայկական համայնքները հալամ թեզ են ելալ ձևավորելիս Ամերիկայում, իսկ այս եկեղեցին տարալ է Ամերիկայի հայկական թեմի առաջին կենտրոնը, կարևոր դեր ունենալով երկրում հայկական եկեղեցական կյանքի զարգացման գործում։ 1952 թվականի համայնքի աճին զուգընթաց կառուցվել է եկեղեցու ներկայիս սրբավայրը Սոլսբերի փողոցում։ Սորել Worcester-ը շարունակում է մնալ թեզը Անգլիայի հայկական կյանքի կարևոր կենտրոնները, մինչդեռ հայկական եկեղեցիները պահպանում են հավատը լույզունա մշակութային ժառանգությունը։ Հոբելյանական հանձնաժողովի անդամ Ստիվ Մկրտիչյանի խոսքով մխել հայ-ամերիկյան ընտանիքների պատմությունը սկսվել է հենց Worcester-ից, նախքան իրանք հաստատվելու են Ամերիկայի տարբեր նահանգներում։ Եկեղեցին հույս ունի վերստոնակատարությունը վերամիավորելու սերունդներին ու հիշեցնական այն մարդկանց նվիրումն հավատը վեր հիմնան համայնքը ապագա սերունդների հետի։ 2020 թվականի Արցախի 44-օրյա կռվի վաղտը անհետ կորած համարվող զինծառայող Կարեն Գևորգյանի պապան Ազատ Գևորգյանը արդեն երկրորդ օրն նստացույց անցկացնում կառավարության շենքին դիմացին պահանջել է հստակ տեղեկություններ որդու ճակատագրի վերաբերյալ։ Ազատ Գևորգյանը ասել է 6 տարի շարունակ ինքը փորձում է պարզել որդու գտնվելու վայրը, սակայն մինչ օրս որևէ հստակ պատասխան ստացալ չի։ Ինքը պնդում ավեր ներկայացված ԴՆԹ փորձաքննության արդյունքները լիարժեք համապատասխանություն չունեցալ, ինչին դեպքում շարունակում է որդուն կենթանի համարել է որոնելու իրան։ Կարեն Գևորգյանը ծառայել է Հադրութում ու պատերազմի
պատերազմի ժամանակ Իլալա ժամկետային զինծառայող հայրը պատմավեր որդուն հետ վերջին դեպքում խոսալ է 2020 թվականի սեպտեմբերի 27-ին պատերազմի առաջին օրը ժամեր անց Յուրան անունը հայտնվալա զոհվածների առաջին ցուցակներում, սակայն հետագայում տեղափոխվալա անհետ կորածների ցանկը Ազատ Գևորգյանն նաև նշալավ էր հանդիպալա վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ու պահանջալա պարզել արդյոք Յուրան որդին գտնվում է Բաքվում, թե չէ։ Յուրան ասել է մինչ այժմ ծնողներն որևէ գրավոր պատասխան ստացալ չեն իշխանություններին անա նստացույց իրականացնող հայրը վստահեցնում է վեր շարունակելու է Յուրան բողոքի ակցիան այնքան վաղ մինչև վեր ստանա ոչ հստակ պատասխան Յուրան որդու ճակատագրի մասին։ Ալին Վարդանյանի հայկական ասեղնագործության մատնալեզուն հոդվածը ներկայացնում է հայկական ասեղնագործությունը որպես ազգային հիշողության ու մշակութային ժառանգության պահպանման միջոց։ Հոդվածի կենտրոնում է Armenian Needle Lace Initiative նախագիծը վերը հիմնադրալն Տեպորա Վալոման ու Էլիզ Յուսուֆյանը միավորելով ընտանեկան պատմությունները լուսանկարնա հյուսվածքային հիշողությունները հոդվածը մգծվում է վեր հայկական ասեղնագործությունը պրոստը ձեռարվեշ չի, այլ սերունդներին կապող մշակութային լուզիա։ Նշվում է նաև փորձում անցկացված Ancestral Journeys քննարկումը, որտեղ Տեպորա Վալոմանը պատմալա Յուրան նախնիների գյուղեր կատարած այցելությունների ու ընտանեկան հյուսվածքներում պահպանված հիշողությունների մասին հեղինակին կարծիքով այս գործը նպաստում է հիշողության փոխանցմանը թիլի հպման ու մշակութային շարունակականության միջոցով։ Երևան Թեքիա մշակութային կենտրոնում անցկացվալա Նեմեսիսի մշակույթում կամ արժանապատվության վերադարձ միջոցառումը վերին վաղտը ցուցադրվալա Սամվել Թադևոսյանի Նեմեսիսի մշակույթում վավերագրական կինոն։ Կինոն ներկայացնում է հայ վրիժառուների պայքարը, ազգային արժանապատվության վերականգնման գաղափարը, մասնակիցները շեշտ տալն վեր Նեմեսիս գործողությունը խորհրդանշում համ վրեժ, համ էլ արդարություն ու պատմական պատասխանատվություն։ Հիշատակվալ նաև Երևանը Նեմեսիս հուշակոթողը Սողոմոն Թեհլերյանի հայտնի խոսքերով ելույթուն ունեցալ պատմաբանը մտավորականն է ընդգծելով ազգային հիշողության պահպանման կարևորությունը։ Միջոցառման ավարտին հայտարարվալա Նեմեսիսի մշակույթում շարժական թանգարանի ստեղծման մասին վերը ներկայացվելու է տարբեր հայ աշխատհամայնքներում։ Սիրելի հայրենակիցներ, սրվայ տեսքանք պատրաստալ ապրիկ ուշադրության հետ եւ բնդկացիք։